Իսկ այժմ դիմավորեք մեր հաջորդ մասնակցին, խնդրեմերի։ Սեր ամենտեղ ամենուր եւ մեր հաջորդ մասնակցի մեկնաբանությամբ դիմավորեք Հասմիկ Կարապետյան, հենց սեր երգով։ Thank you.
Մեկը մեկից ուժեղ մասնակիցներ, մեկը մեկից հետաքրքիր բեմադրված համարներ, ես ուզում եմ նայել այս նախագիծը իրականում, հետաքրքիր է ինչ ալինելու հետո, քեզնից էլ ունեի սպասելիքներ, սպասելիքները ես ձևավորում եմ կոնկրետ հենց երգեցողության վոկալային մասով, հետաքրքիր էր շատ ձեր աշխատանքը և քեզ էլ եմ շնորհավորում և ասեմ, որ հիասքանչ կատարեցիր ապրոսիր։ Շնորհակալ եմ։ Ապրես շատ Հասմիկ ջան, Թուտուշի սիրած երգերից էր կատարում, որը մենք շատ սիրում ենք ու շատ նակես նորից հիշեցի գնացային տարիները, շատ լավ կատարեցիք, գեղեցիկ համար էր, ամեն ինչը շատ լավ էր, ապրեք։ Շնորհակալ եմ։ Այնպիսի երգեր են տրված, որ անհնարին է չհուզվել, որովհետև կատարում էր իմ շատ մտերիմ ընկերս, գրել է իմ շատ մտերիմ ընկերս, Սուրեն Քնյազյանի այս ստեղծագործությունը Վարդուհի Վարդանյանի կատարմամբ արդեն հասցրել էին բոլորը սիրել և մենք ևս ապրես շատ, ապրի Էրիկը, որ այս երգն է ընտրել քեզ համար, շատ գեղեցիկ էր ամեն ինչ, շնորհավոր։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, Հասմիկ, ապրես, լավ ելույթ էր, քո մասով դու ամեն ինչ արեցիր, գեղեցիկ էր ամեն ինչ, նկատեցին բոլորը, շնորհակալություն եմ ուզում հայտնեմ Շանթի աշխատող կազմին, ռեժիսորին, պրոդյուսերին Աննային Տադևոսյան, որ կարողանում ենք այս ամեն ինչը ստանալ, ծափարենք բարձր, մտքերը կարող են շատ լինել, բայց ստանալը դժվար է, մենք ստանում ենք ու իսկապես հետաքրքիր է լինել ու դիտել այս ամեն ինչը, չգիտեմ, առաջ դեպի հաղթանակ Հասմիկի հետ միասին։ Շնորհակալ եմ։ Հասմիկ Կարապետյան։ Միատ ասա, վտանգավոր չէր, հեշտ էր իջնելը։ Հեշտ չէր, բայց ամեն ինչ իսկվում է լավ ստացվեց, չնկա, բարե հաջողավարդ։ Ինչ ասես, որ չես անի, որ ավելի գեղեցիկ համար էլնի իսկվում է։ Երիտասարդեզ գեղեցիկ ես միանշանակ, այդ ծափարությունները դա հաստատում են։ Դու այդ նույն թեման է, դրա համար ես հա բզբզում եմ էլի, սիրարված եղել ես կամ սիրարված ես։ Ես սիրահարված եմ երաժշտությանը, բայց ես սիրում եմ այն մարդկանց, ովքեր միշտ իմ կողքին են, ովքեր ինձ միշտ նվիրված են և միշտ ուժ են ինձ տալիս, ես անչափ շնորհակալ եմ նրանց։ Ոնց են հարցից փախնում, ինչ խելոք պատասխան, չէ, համաստիճանից բարի աջողիչավ, համ էլ պատասխանից են ույթ։ Դպրոց է։ Եթե ուզում եք մեր գեղեցկուի Հասմիկ Կարապետյանին տեսնել հաջորդ փուլում, ուրեմ քվիարկեք նրա օգտին, նրա հերթական համարն է 07, Հասմիկ Կարապետյան ճանապարհում ենք, շնորհակալություն։